Նիհարող աղբաման հատված ծառեր աղտոտված գետակներ։ Այսօր Հայաստանի բնության պետական թանգարանի բակում պատկերեցին Երևանի տարբեր դպրոցների աշակերտները։ Բնապահպանական աղբաման է։ Նա իր մեջքը չափում է տեսնի արդյոք նիհարել է թե ոչ։ Իր երազանքն է լինել սլացիկ։ Եվ նա չափում է, եւ նա ուրախանում է, որ իր միջի աղբը գնում է վերամշակման։ Կավճանակարչության մրցույթն այսօր տեղի ունեցավ բնապահպանի օրվա առիթով։ Իրենց աշխատանքներում երեխաները ներկայացրին մեր բնության վիճակն ու լուծումներ առաջարկեցին։ Բացում եմ ընկերներից էլ, ում հանդիպեմ, ասում եմ, որ չի կարելի ծառից տերև փոկել կամ ծառ կտրել։ Միջոցառմանը ներկա էր նաև բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը, որը ներկայացրեց Հայաստանի բնապահպանական խնդիրները։ Նախարարը խոստովանեց, որ այսօր բնապահպանական առաջնահերթ խնդիրներից է հանք արդյունաբերությունը։ Օրենս գրքով այնպիսի դրույթներ ենք նախատեսել, որպեսզի միայն հնարավոր դարձնենք հանքերի շահագործումը այդ խնդիրների կարգավորումից հետո։ Բնապահպան ակտիվիստ Գոր Հակոբյանը կիսում է նախարարի տեսակետը, սակայն գտնում է, որ այս հարցում իրենց մեղքի բաժինն ունեն պետական տարբեր մարմիններ, այդ թվում բնապահպանության նախարարությունը։ Ոչ ենք կարող ճիշտ ընդգծել եւ տեսնել Հայաստանի զարգացման ուղին, որը կարելի առանց հանք հարցաբերության, կարելի առանց էկոլոգիական վտանգների չեն կարողանում տեսնել մի նոր ավելի լավ Հայաստան, որտեղ ավելի ներդաշնակ կարող ենք ապրել բնության հետ։ Բնապահպանը վստահ է, եթե շարունակվի շրջակա միջավայրի հանդեպ տիրող անտարբերությունն, ապա 20-30 տարի հետո Հայաստանը կմնա առանց կանաչ տարածքների։ Բնության ոչնչացնելը դա նաև մարդը լիարժեք ներդաշնակ ապրելու ցանկը, արժանապատվության խնդիր է։ Տաթևիկ Ազիզբեկյան, Տիգրան Բադալյան, IPFM։